Բարև ձեզ, ժողովուրդ ջան, դուք գտնվում էք Mix Gaming ալիքում, իսկ մենք գտնվում ենք Roblox-ի Animals Shawarma խաղում։ Հայր ջան, անցած վիդեոյում շատ դիտումներ էր հավաքել մեր Roblox-ի վիդեոն, շատ դիտումներ ունեցավ։ Մոտ 100 ու հայր ջան, լայքերն էլ էիք բոմբ է, ասեմ, լայքերն էլ լավ, կոմենտ կար, որ էլի եք ուզում, երկրորդ մաս, հայր ջան։ Այս երկրորդ մասն ա, հայր ջան, նորից խաղալու ենք էլի։ Animal Shawarma, հայր, ահա որ վախենալու ա, հայր, ես լիշտու արդեն գնալով վախենալու ա դառնում։ Հայր ջան, մինչև սկսելը, էս ինչ ա, միկրոկ այս մտավ։ Հայրս, բայց մինչև սկսելը, եկեք դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ շուտով արդեն սկսում ենք։ Էլի ստրիմն է։ Վաղը հայր Standoff-ի ստրիմ ա։ Էս ինչ ա, եկեք էսի։ Սպասենք մտնի։ Հայր ջան, վաղը լինելու ա Standoff-ի ստրիմ, շատ հետաքրքիր։ Ահա որ։ Ես կասեի։ Խաղալու ենք հեսա հայր արդեն։ Շավերմա կիոսկ։ Կիոսկ, այսինքն այդ վաճառատեղ էլի։ Ռադմիրի կիոսկ, ջոգիկ էդ ընդհանուր նույնն ա։ Գնացինք դեպի մեր կիոսկը։ Շավարմա Animals։ Դուռը հետևներից փակում ենք, որ անոմալիան էլ չլինեն։ Հայր ջան, բայց մինչև այդ բացատրեմ, թե խաղի կանոնները ինչպես են, որովհետև մարդիկ կան, որ առաջի անգամ են տեսնում։ Հայր ջան, այսենց բացում ենք մեր խանութը ու մեր մոտ հաճախորդներ են գալի։ Ինչը որ տեսնում ենք անոմալ ա, հայր ջան, տեղում բան ենք անում, փակում ենք խանութը իրանց վրա։ Այսքանը, հայր ջան, եթե սխալ ենք անում, սկրիմեր ա, որ լինում ա։ Ահան, առաջի կլիենտը գալիս ա հենա։ Եկեք տեսնենք ինչ ա ուզում մեր կլիենտը։ Մի հատ շաուրմա, մի հատ կոֆե։ Այսօր շատ երկար օր ա եղել։ Մի հատ եկեք շուտ սրանց ստուգենք։ Հայր, ոնց որ նորմալ մարդ ա։ Բերեք, բերեք։ Ծախենք, բերեք։ Երգ միացրեց հորս արև։ Թե ես էի։ Ինքն էր, թե ես։ Այր, բայց вообще սկրիմեր չէր էդի։ Վախենալու չէր ինձ թվում ա։ Հայր ջան, մինչև ես ճանապարհում եմ մեր կլիենտին, անպայման լայքերի մասին չենք մոռանում։ Դնում ենք ձեր արքայական լայքերը, դիտումներն էլ, որպեսզի լինի նաև երրորդ մաս։ Զյաց, գնաց։ Հուսով եմ ճիշտ եմ արել։ Հա, ոնց որ ճիշտ եմ արել։ Սաղ նորմալ ա, սաղ ճիշտ եմ արել։ Էսի հայրս մեր կիոսկի առաջին կլիենտն էր, հələ։ Բերեք հələ ստե նայենք մի հատ։ Ա, հեսա, հեսա մեր սպասարկված մարդիկ եկան։ Մի հատ շարում, բայց մի հատ ստուգենք, ստուգենք քուրիկ ջան, քեզ նոր։ Հայր, նորմալ ա, ես կծախեմ։ Նորից լավաշ, էս։ Եկեք շուտ սպասարկեմ։ Վերջ, հայր ջան, վայրկյանների ընթացքում սիուն արեցինք, տվեցինք։ Էլի երկու հատ էր ուզել։ Եկեք շուտ անենք։ Տեսեք, հայր ջան։ Արդեն ձերս այնքան խաղացել, վարժվել է արդեն համարյա անգիր, գիտեմ պերսոնաժներին ու իրանց անոմալներին։ Օրինակ, հենց այս աղջիկը, եթե ունի двойник, որը հետևը, կիոսկի հետևը ինչ որ պար անում, ինչ որ տես բաներ անում, հայր ջան, էդի միանշանակ բան ա, անոմալ ա, պետք է արդեն դուռը փակես։ Տվեցինք, արդեն մեր երկրորդ կլիենտն էր, если что։ Այս իր համար իր խոդով հելավ գնաց, վերջ, սպասենք։ Ու GG, սխալ բան չենք արել, եկեք էսի անջատենք գրիլը։ Սխալ բան չկար, սաղ նորմալ էր։ Ու առանց գլուխ մարդ։ Չէ, չեմ սպասարկում։ Առանց գլուխ էր, հայր։ Հոյ հորս ծարև հայր։ Էս ինչ պայտակ հայր։ Ավելի շատ ձենից ես վախեցա։ Գնաց։ Հայր ջան, բացած չբացած արդեն եկավ մի հոգի։ Снова здравствуйте, одну шаурму, пожалуйста։ Հայր հետևը գլուխ ունի։ Հələ տեսեք, հայր։ Հետևը գլուխ ունի։ Էսի անոմալ։ Հայր հետևը գլուխ ունի, հələ նայեք։ Տեն մեկ հայր, հետևը գլուխ ունի։ Միանշանակ անոմալ ա։ Փողնը ոնց որ վճարեց, չէ՞։ Էհեն, գնա, հեյ հայր։ Սկշի մեռ։ Ոյ հորս ծարև հայր, էս ի՞նչ ա։ Էս ի՞նչ ա, հայր։ Ի՞նչ անենք։ Հայր, էս ի՞նչ ա։ Ցույց տու ասեմ։ Գնաց, գնաց։ Հայր, էս սերիան էս ինչ վախենալու ենք սկսել։ Հայր ջան, մեկից երկու կլիենտ էլ ճանապարհենք ու հայր ջան, այսօրվա վիդեոն այսքանը կլինի։ Եթե շատ ակտիվ լինի, դուրս կգա նաև երրորդ մասը։ Ու եկավ մեր կլիենտը։ Այսի անգլիացի էր, դեմից անգլերեն էր բերում։ Մի հատ ստուգենք։ Սա նորմալ ա, ոչ մի բան չեմ տեսել։ Եկ, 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 եկ։ Սպասարկենք։ Հայրը, էդ ինչ էր հելե, ասենք։ Էս ինչ անեի էդի, որ պատալոգիցը տենց ելել էր։ Կինո էլի։ Վերջ, հայր ջան, մեր գրիլը պրծավ։ Ինձ թվում ա այսօր այսքանը։ Մեր շտոնտը զավե, ոնց որ կոլա էր, չէ՞, չէ, կոֆե։ Էդ այդի չէի տեսել, նա փակվեց։ Մինչև կոֆեն սարքի, հայր ջան։ Լայքերի մասին չենք մոռանում, դնում ենք անպայման։ Ահան։ Ճանապարհեցինք հայր մեր հերթական կլիենտին ու հայր ջան, այսօր այսքանը, կհանդիպենք մյուս վիդեոներում, եկեք էսի մի հատ всякий փակենք։ Կհանդիպենք մյուս վիդեոներում, հայր ջան, հաջողություն բոլորին, անպայման լայքերի մասին էլ չենք մոռանում։